լավ կլսենք, ինչքան կարողանանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ժողովուրդ ջան, առաջին հերթին շնորհակալություն բոլոր այն մարդկանց, ովքեր անտարբերությանը ասեցին ոչ, որովհետև մարդ չի կարա անտարբեր վերաբերվի իր երեխու ապագային։ Այն ինչ այսօր կատարվում է, ուզում եմ հստակ ֆիքսենք, դա Բարգավաճ Հայաստանի հետ միայն կապ չունի։ Խնդիրը մանդատները չեն, խնդիրը Բարգավաճը կանցնի թե ոչ, չնայած բոլոր մարդկային եւ արդար բոլոր սկզբունքներով, այո, չի կարելի թույլ տալ, որ գեթ մեկ ձայն յուրացվի, մեկ ձայն գողացվի։ Խնդիրը հետեւյալն է. յուրաքանչյուր մարդ, յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, նույնիսկ այն մարդը, ով կարող է մեր հետ համաձայն չի, եթե իր ձայնը գետնով են տալի, վաղը սաղիս են գետնով տալու։ Առանց նայելու ով է։ Պետք է շատ հստակ եւ պարզ ֆիքսել հետեւյալը, շատ կարճ եմ խոսալու։ Գիտեմ, մենք էլ ենք, բոլորս էլ այդ ներվի վրա ենք, բայց Սահմանադրական դատարանից ակնկալում է ընդամենը մի բան, որ Սահմանադրական դատարանը պաշտպանի սահմանադրությամբ ամրագրված քաղաքացու իրավունք, ուրիշ ոչ մի բան։ Այդ իսկ պատճառով ակնկալում ենք գոնե, գոնե Հայաստանի, աբսուրդ բան եմ ասում, բայց տենց է։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական դատարանից Հայաստանի Հանրապետության Սահմանադրության դրույթների կատարում,